գաղափարները դուք չէ, ինչ եք հաստատել։ Հիմա եթե պարզվում է, որ Նիկոլ Փաշինյանի գրած կառավարության ծրագրում դրույթները չի կատարվում, մեր երկրում էլ միայն դուք որպես պատգամավոր կարող եք վերահսկել կառավարության գործունեությունը։ Եվ եթե բացահայտում եք, որ ծրագիրը չի կատարվում, մենակ դուք կարաք անվստահություն հայտնել։ Այդ ձեր պարտականությունն է։ Դուք ուզում եք Ալեն Սիմոնյանին համոզել, որ Նիկոլ Փաշինյանը վատ է աշխատում եւ դուք ամբողջ թիմով վատ եք աշխատում, պետք է հեռանաք։ Այդ եք ուզում։ Այս պահին քննարկում է ոչ թե պարլամենտի հեռանալու հարցը, այլ վարչապետին հեռացնելու հարցը։ Դա շատ դրա, այսինքն մեկ գումարման ընթացքում 5 տարվա ազգային ժողովը կարող է սկզբունքորեն 5 անգամ վարչապետ փոխել։ Այսինքն մի տարի կառավարությունը պաշտոնավարում է, մի տարի հետո արդեն ազգային ժողովը կարա նախաձեռնի վարչապետին անվստահություն, վարչապետին փոխում են, նոր վարչապետ են նշանակում, որպեսզի իրենց ծրագիրը կատարվի։ ՔՊ-ից ինչ որ ազդակներ, Ալենը կլինի, մյուսները, Վաղարշակը կլինի, իրենց ազդակներ ստացել եք, որ այ Նիկոլ Փաշինյանը մի քիչ այդքան էլ լավ չի աշխատում, կարելի է իրեն հեռացնել։ Առայժմ չենք ստացել, որովհետև դեռ նոր պիտի ստանանք։ Հիմա ասենք թե երբ տարիների ընթացքում ստացել եք, որ այդ ինչ ակնկալիք ունեք, որ իրանք ՔՊ-ն ինչ որ ձևով կմիանա ձեր։ Այս տարիներին ինչքանով որ մենք հետևում ենք ՔՊ-ի գործունեությունը, իրանք ոնց որ թե հետևյալ մոտեցում ունեն, որ անկախ դրանից թե Նիկոլ Փաշինյանի կառավարությունը ինչ արդյունքներ ա ունենում, ծրագիրը կատարում ա թե չի կատարում, լավ ա կատարում իր պարտականությունները թե չէ, իրենք իրեն ցուցաբերել են անվերապահ աջակցություն։ Մինչև հիմա Նարեկ Պարոն հա, մոտենա իրան հետ մի քանի հարց։ Միտքս ավարտը, այսինքն իրանք էդ են ցուցը, բայց դա հակասահմանադրական մոտեցում է։ Հիմա մենք իրանց հետ պետք է քննարկենք եւ իրանց բերենք սահմանադրական կարգավորումների դաշտ, առանց նոր պահանջների։ Փաշինյանի մերժելու դաշտ եք ուզում բերել։ Վարչապետին անվստահություն հայտնել, Նիկոլ Փաշինյանը էլի կարա մնա իրանց կուսակցության վարչության։ Մենք իրանց կուսակցության հետ գործ չունենք։ Մենք գործ ունենք պետական պաշտոնյաների հետ, իրանց պարտականությունները կատարող պաշտոնյաների հետ։ Ես կարող եմ մի քանի հարց տալ, քանի որ Առանձին կգրես։ Առանձին դες, եթե կարելի։ Մենք ենք շուտ սկսել երեխեք։ Ես ձեզ պատրաստ եմ առանձին հարցազրույցներ։ Դա կարող ձեզանից սկսենք, հետո նորից։